Ողջույն բոլորին։ Բոլոր այն մարդկանց, ովքեր հետաքրքրությամբ սպասում եւ հետեւում են նոր ալիք մրցույթի զարգացումներին։ Ինչպես ամեն տարի, այս տարի եւս Armenia TV-ն, Ars ընկերությունը եւ արդեն Yans Music Hall-ը ներկայացնում են նոր ալիք միջազգային մրցույթը։ Նախագծի գործընկեր Vivaro Poker։ Այժմ տեսնենք, թե ինչպես է Վահան Խաչատրյանն աշխատում Մաշայի բեմական կերպարի վրա։ Հետևել եմ The Voice ծրագրի ընթացքին ու հենց այնտեղ տեսնում էի ինչպես է առանձնանում իսկ մասնակիցներից, շատ ուրախ ձեր, որ հաղթեց։ Ես շնորհակալ եմ, որ հենց ինձ է վստահվել նրան տրամադրել հագուստ մրցույթի համար, կփորձենք իր ձայնին արժանի տեսակապահովել և թիմով հաղթել։ Այս իմ վերջին հավաքածուից մի քանի զգեստ եմ առանձնացրել Մաշայի համար, որ կարծում եմ համապատասխանում են թե իր կերպարին, թե իր տարիքին, այսինքն պետք է չմոռանալ, որ Մաշան դեռ 17 տարեկան է և պետք է, որ իր կերպարին համապատասխան ներկայանա։ Ես գիտեմ, որ շատ խիստ է յուրմալայում վերաբերմունքը հագուստի նկատմամբ, կփորձենք անպայման ամեն ձևով համապատասխանել իրենց ստանդարտներին։ Ունեմ, որ բոլորս միասին հավտելենք։ Armenia TV-ն, Ars ընկերությունը և արդեն Yans Music Hall-ը ներկայացնում են նոր ալիք միջազգային մրցույթը։ Yans Music Hall, Տերյան 76, նախագծի գործընկեր Vivaro Poker։ Հատուկ շնորհակալություն Վահան Խաչատրյան օրաձևության տանը։